Իրականում ես երևի թե առավոտյան գտել եմ ինձ համար դրա պատասխանը, որ ընդհանրապես ավազակները դիմացինին շտապում են ավազակ կարգել, կամ հանցագործները դիմացինին հանցագործ կարգել, դրանով փորձել մեղմել իրենց հանցագործությունների չափը կամ իրենց մեղքի բաժինը։ Իրականում մենք այստեղ հողի վրա ապրում ենք ու շատ լավ տեսնում ենք, ովքեր են իրական հանցագործները, որոնք տարբեր մեղքերի համար կարգում են մեղավորներ։ Օրինակ, Արցախի հանձնման համար մեղավոր է Արցախի ժողովուրդը, հայ զինվորը, Արցախի ղեկավարությունը, Հայաստանում խնդիրների համար ներկա պատկերացնում եք, մեղավոր են, ստացվում է, որ սրբազանները, հոգևորականները, բայց իրականում այս մարդիկ, լինելով բոլոր աղետների, խոսքս իշխանությունների մասին է, միակ պատասխանատուն, կարողանում են այսօր, այո, մեր հասարակությանը ճնշել այս ձևով ու մեղավորներ կարգել։ Իրականում ամեն ինչ շատ ավելի պարզ է, քան մենք կարող ենք պատկերացնել, իսկ իրենք բնականաբար ավելի բարդ մեխանիզմներով փորձելու են այս ամեն ինչը խճճել։ Օրինակ, դուք տեսեք, սրբազաններին դատում են, բոլորի վրա ինչ աբսուրդային հոդվածներ, ըստ էության կպցնելով, կարելով, ստեղծելով, եւ մենք հերթով տեսնում ենք, հա, ինչպես են այդ բոլոր հոդվածները ժամանակի ընթացքում փչվում, վերանում ու երևում այդ ամեն ինչի մեջ այդ դատարկությունը եւ միտումը, այո, քաղաքական միտումը, եթե սա կարելի է ընդհանրապես քաղաքականություն անվանել։ Շատ քննադատվեց բարձրաստիճան հոգևորականների հանդիպումը, 8 հոգևորականների հանդիպում Փաշինյանի հետ, որոնց թվում էր նաև Արցախի թեմի առաջնորդը։ Դուք ինչպես կմեկնաբանեք այդ հանդիպումը եւ արդյոք առիթ ունեցել եք զրուցելու, հանդիպելու թեմի առաջնորդի հետ Արցախի։ Ես առիթ նախ չեմ էլ փնտրել եւ մենք ընդհանրապես առիթ չենք փնտրել, որովհետեւ մենք հենց այդ պահից արդեն բոլորս առանց իրար հետ նույնիսկ շփվելու, խոսքս ժողովրդի մասին, այստեղ քաղաքական գործունեությունը որևէ կապ չունի, մենք մեր մեջ բոլորս յուրաքանչյուրս մեր որոշումը կայացրեցինք եւ ստացվեց, որ բոլորս ունենք նույն որոշումը։ Այն է, այլևս մենք չենք ընկալում ու չենք ընդունում այդ անձին որպես Արցախի թեմի առաջնորդ։ Եվ ասեմ ձեզ, ըստ էության, երևի թե օրինաչափ էր ավարտը իր պահվածքի, բայց մեզ համար այս ծայրահեղությունը անսպասելի էր, որովհետև չնայած այն հանգամանքին, որ մենք երբևէ չենք զգացել Վրթանես Սրբազանի առաջնորդությունը, եկեք չմոռանանք, այդ անձը նաև բլոկադայի ժամանակ, չնայած պատերազմից հետո այդպես ակտիվություն չի ունեցել որպես առաջնորդի, բայց բլոկադայի ժամանակ ինքը Արցախում չէր եւ այդպես էլ մենք չհասկացանք ամբողջ շրջափակման ընթացքում, երբ կար հնարավորություն վերադառնալու Արցախ ռուս խաղաղապահների օգնությամբ, չվերադարձավ, որտեղ էր, ինչով էր զբաղված, մեր համար անհայտ է, չենք էլ պարզել դա։ Այնուհետև տեղահանման ժամանակ, երբ ժողովուրդը իրոք կարիքը ուներ այդ առաջնորդության, եւ փառք Աստծուն մեր հոգեւորականների համար, ովքեր պատվով կրեցին այդ առաջնորդությունը եւ կարողացան անել այդ ժամանակահատվածում իրոք անհնարինը ժողովրդի համար, չկար էլի Վրթանես Սրբազան։ Տեղահանումից հետո, երբ այստեղ Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը Արցախի իրոք կարիքը երևի էլի ամենաշատը ուներ, էլի չտեսանք այդ առաջնորդությունը եւ տարբեր մեր այս ընթացքում տարբեր գործընթացներ իրականացնելիս մենք դիմել ենք օրհնություն ստանալու, բացարձակ նպատակ չունելով ներքաշել քաղաքական որևէ գործընթացի մեջ եւ այսպես ինչ որ առանց ոգևորության, ինչ որ, չգիտեմ, ինչ զգացումներով մեր առջեւ միշտ մարդ է եղել, ով կարծես թե չի ունեցել այդ նպատակը եւ ամեն դեպքում խիզախությունը շատ ավելի ճիշտ բնութագրում էր երևի թե, որտեվ ես ամեն դեպքում չգիտեմ, տեղեկացված չեմ պատճառներից եւ հետաքրքրված էլ չեմ պատճառներից։ Մեզ որևէ մեկից չի հետաքրքրում, որը կարող էր լինել պատճառը Արցախը հանձնած անձի ձեռքը սեղմելու եւ խոնարհվելու նրա առջեւ։ Դրանով ավարտված է ամեն ինչ եւ մենք եւ թեմական խորհուրդը եւ ժողովրդի դիրքորոշումը հայտնել է, անկախ մենք էլի չենք անցնում որևէ սահման, Մայր Աթոռի եւ կաթողիկոսի առաջ որևէ պայման այդ առումով չենք դնում, որովհետեւ դա զուտ իրենց լիազորությունների ներքո է, բայց մենք այդ անձի առաջնորդությունը այլևս որևէ կերպ չենք ընդունելու եւ ինքը չի առաջնորդելու մեզ։ Բայց ինչպես է պարզ, ասեցին ժողով է եղել, այդ ժողովից տեղեկություն չունեք, ինքը ինչպես է պարզաբանել։ Այսինքն թեմական խորհրդի ժողով է տեղի ունեցել, այդ ժողովում նախատեսված չի եղել իր ներկայությունը, ինքը, ինչքանով որ ես ունեմ տեղեկություն, ինքը այսպես հանդիմանել է, որ առանց իրեն իրավունք չունեն ժողով կայացնելու, բայց այդ ժողովը իր ժողովին իր մասնակցության կարիքը չի եղել, որտեղ այդտեղ հենց խորհուրդը քննարկում էր ինչպիսի արձագանք պիտի տա նման պահվածքին, եւ ի վերջո անկախ իր ներկայությունից թե բացակայությունից խորհուրդը որոշումը կայացրեց, խորհուրդը ժողովրդի դիրքորոշումը հայտնեց, որը կարծում եմ նաեւ կաթողիկոսը եւ Մայր Աթոռը պիտի հաշվի առնի հետագա իրենց որոշումները կայացնելիս։